Հայաստանի իշխանությունը Ադրբեջանին ու Թուրքիային դշնամի համարելու հարցով մոտեցումներ է շտկում, իսկ մարդու իրավունքների պաշտպանը անընդհատ ապացույցներ է գտնում նրանց հայատյացության։ Այս վերջում մարտի 5-ին մեկ նոր Ադրբեջան կուսակցության 7-րդ համագումարի ժամանակ, երբ ուղերձով դիմում է ժողովրդին, նույնպես ասում է, որ հպարտանում է, որ Ադրբեջանում երիտասարդությունը մեծացել է լցված լինելով ատելությամբ թշնամու նկատմամբ։ Այսինքն ակնհայտ է, որ իրենք նույնպես բացահայտ ցույց են տալիս, որ գոյություն ունի Ադրբեջանում խորքային թշնամանք հայերի նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ, և ավելին ասեմ ձեզ, սա վերաբերում է ոչ միայն Ադրբեջանին, այլ վերաբերում է նաև Թուրքիային։ Ադրբեջանը պետական ամենաբարձր մակարդակով է անընդհատ թարմացնում հայերի հանդեպ ատելության քարոզը, երբեմն էլ փորձում խմբագրել սեփական հայտարարությունները, թե օրինակ հայերին շների պես քշում ենք ասելով, խաղաղ բնակիչներին նկատի չունի։ Երբ ես այս վերջում մամուլի ասուլիսներից մեկի ժամանակ ներկայացրեցի Ադրբեջանի նախագահի բառերը, որ մենք հայերին քշում ենք, վռնդում ենք շների պես, Ադրբեջանում լայնածավալ բան սկսվեց մեր դեմ նորից, և հոդվածներից մեկը փորձում էր հետ կանգնել, այսպես փոխել այդ ընկալումը, և նշում էր այ իհարկե սարսափելի վիրավորանքներով ու այսպես ատելության խոսքով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ, բայց նշում էին, այ գիտեք, եթե Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ադրբեջաներեն իմանար, մենք խորհուրդ ենք տալիս իրեն սովորի ադրբեջաներեն, որ եթե ինքը սովորի, կտեսնի, որ Ադրբեջանի նախագահը շներ ասելով նկատի չուներ Հայաստանի ժողովրդին կամ քաղաքացիական անձանց, այլ նկատի ուներ մենակ զինվորներին։ Դե ակնհայտ է, որ դա իրականում այդպես չի։ Ադրբեջանը խաղաղասիրություն է խաղացել նաև ապրիլյան պատերազմից հետո, բայց վերջին պատերազմում սպանեց, բռնություն կիրառեց, գերեվարեց խաղաղ բնակիչներին։ Մենք պետք է լինենք այն գիտակցումով, որ մենք շրջապատված ենք կամ ունենք մեր հարևանությամբ ապրող գոյություն ունեցող պետություն, որը շատ բարձր մակարդակի հովանավորվող թշնամանքով է տրամադրված մեր հանդեպ, և մենք չպետք է վերցնենք մեր վրա, քաշենք մեր վրա այդ ամբողջ պատասխանատվությունը։ Առավել ևս այն դեպքում, երբ այդ խաղաղասեր ադրբեջանցիները անգամ սահմանազատումներ անելիս են գյուղացիներին սպառնում, որ ոչնչացնեն նրանց։ Ասում են, եթե օրինակ միջև այսին ժամը քանիսը չեք լքում, մեր օրինակ Արավուս գյուղում հենց կոնկրետ այդպես էլ ասել էին, մեր դրոնը հենց հիմա դրոն ենք ուղարկում, գա գյուղը ոչնչացնի։ Սա նշանակում է, որ ի սկզբանե նրանց գործողություն, նրանց ներկայությունը այդտեղ ապօրինի է, ավելին նրանց շարունակական ներկայությունը այնտեղ նույնպես ապօրինի է և վտանգում է Հայաստանի քաղաքացու իրավունքները։ Ադրբեջանցիները Սյունիքում լինելու իրավական հիմքեր չունեն, որովհետև այնտեղ են հայտնվել բռնի ուշք իրարելով, սահմանազատում ու սահմանագծում անելու համար էլ հիմքեր չկան, որովհետև ամեն քայլափոխի խախտվում են մարդու իրավունքները։ ՄԻՊ-ի համար կարևոր չէ սահմանազատելի սեղանին 1970-ականների, 40-ականների թե 80-ականների քարտեզն է։ Նրանք այդտեղից պետք է հեռանան ես ցուցանակներով ու զինվորներով հանդերձ, դրանից բացի նրանք այն տարածքով, որ պետք է հեռանան, բնականաբար մեր զինված ուժերի տեղակայումը այդ և սահմանապահ զորքերը թե կլինեն, նույնպես պետք է համապատասխանաբար նույնպես տեղաշարժվեն այդտեղից, որպեսի այդ անվտանգության, այսպես ասած, գոտին լիարժեք հասանելի լինի Հայաստանի քաղաքացիների համար։ Ադրբեջանի ու Թուրքիայի հայերի հանդեպ ցեղասպան քաղաքականության մասին պետք է հիշել նաև տարածաշրջանային ապաշրջափակման քայլեր անելիս։ Հայաստանի իշխանությունը հենց այս գործընթացի ճանապարհին է որոշել շտկել մոտեցումները մեծ ու փոքր եղբայրների նկատմամբ։ Լիլիթ Սարգսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։